Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների շարք Արմավիրի մարզում մեկնարկը տրվել է ցեղասպանության թեմաներով նկարների ցուցահանդեսով, որում ներկայացված է Հայաստանը 1915 թվականին։ Ցուցադրվող փաստական նյութերի հիմնական մասը տրամադրել է Մարզպետարանի արխիվը, իսկ առաջին այցելուները Վաղաշապատ քաղաքի բոլոր դպրոցների աշակերտներն են։ Փաստաբանները եւ Արմավի Մարզպետարանը չեն կարող անտարբեր մնալ։ Եթե լրանում է հայոց ցեղասպանության 100 տարին, պետք է կազմակերպեն եւ արդեն սկսել են կազմակերպել, որը լինել է նաեւ շարունակական միջոցառումների շարք, որը մեր աջակցությունն ենք հայտնելու բոլոր այն մարդկանց, ովքեր պայքարում են հայոց ցեղասպանության ճանաչման համար եւ պաշտպանում են մեր պահանջատիությունը, պահանջում են հատուցում։ Արմավիրի մարզպետարանի եւ փաստաբանական պալատի համատեղ ուժերով կազմակերպված այս միջոցառումներին մասնակցում են փաստաբանների պալատի ներկայացուցիչներ, մարզի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու պատմաբաններ։ Շատ կարևոր է այն առումով միայն, որ մեզ մոտ կենտրոնացած է ամեն ինչ Երևանում, մեր մարզային իշխանությունները, ոնց մարզպետի գլխավորությամբ կազմակերպեցինք երկու օր արդեն ցուցահանդես, միայն այն հանգամանքը, որ ոգևորված այն, որ տեղեկանում էին մեր քաղաքի դպրոցականները, բոլորը 12 դպրոցներից էլ բոլորը մասնակցել են, եւ նրանց շատ հետաքրքիր էր ծանոթանալ եւ հասկանալ, թե ինչ է կատարվել 1915 թվականին։ Նաև կարևորում ենք այն հանգամանքը, որ այդ երեխաները հասկանան, որ 100-ամյակը լրանալուց հետո որտեղ ցյուր կարծիք կա, մենք որպես իրավաբաներ ցանկանում ենք բոլորին հասցնել, որ 100-ամյակը լրանալուց հետո մեր պահանջատիրական իրավունքը չի վերանում, որտեղ ցեղասպանությունը դա այնպիսի անձագործություն է, որին ժամկետ չկա վաղեմության։ Միջոցառման շրջանակում հրավիրված էր նաև փոքր գիտաժողով։ Ցեղասպանության պրակտիկ գործադրումը սկսվեց անցյալ դարի ուսնական թվականներին և մի քանի փուլերով շարունակվեց մինչև 1923 թվականը։ Ցեղասպանության պատասխանատուն թուրքական կառավարությունն էր, որովհետև այն իրագործվեց և սուլթանական, և երիտթուրքական, և քեմալական վարչակարգերի կողմից։ Մինչ այսօր էլ ցեղասպանության թեմայի լուսաբանումը խիստ արդիական է և գիտակաղաքական հրատապ նշանակություն ունի։ Մշակույթի պատերազմը զինադադար չի ճանաչում։ Դա մի անվերջանալի գործընթաց է, քանի կա մարդկային տեսակը, կան տարբեր ազգեր, ցեղախմբեր, սակայն աշխարհակահաղական վիճակը կողմերի համար երբեմն անհավասար է լինում։ Ունենալ հարուստ մշակույթ, սակայն չունենալ պետություն դժվարացնում է պաշտպանել ազգի հոգևոր և մշակութային հարստությունը։ 1919 թվականին Հայ Ղեկավարական Դաշնակցության 9-րդ ժողովը որոշում կայացրեց թուրք ջարդարաների ղեկավարներին պատժելու համար։ Ստեղծվեց կազմակերպական խումբ, որի ղեկավարն էր ԱՄՆ-ում Հայաստանի ներկայացուցիչ Արմեն Գարոն, վրեժական գործության ջատագովն ու կազմակերպիչը հայտնի հասարակական քաղաքական գործիչ գրող Ժան Նաթալին էր։ Կազմակերպիչների խոսքով սա ըստ էության առաջին մարզային նման ձեռնարկն է։ Նախատեսվում է միջոցառումների շարքը շարունակել ոչ միայն մինչև ապրիլի 24-ը, այլև դրանից հետո։ Հեղինե Դավթյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։